Ժողջան, բարևներ, հավանաձեթ եւ ռազմիկը։ Բարևներ։ Եվ այսօր մենք կգնանք GTA-ն պե Volver պե Saint Louis սերվերում, շատ չերկարացնեմ, գնացինք Monster Tag-ով ենք այս անգամ խաղալու, ով գրի 1 միլիոն դոլար ստանում է կրվողից, sense skill test ենք մենք գտե, եւ ես ասում եմ, մենք խաղում ենք Volver պե, սա link-ը նկատի են բաժնումը, անպայման խաղացեք մեր հետ եւ պրոմոկոդ կհեշտե Քովո Պոկրատարը, գրեք քաշելուց ռեգիստրացիա եւ ակտոր ցես տակ 1 միլիոն դոլար այս խաղում, ով շուտ դուք կլիկը բաներ կանաք, ցես թույլ տակ եւ առնեք։ Всё, գնացինք։ Ինչ պատրաստ Ես միշտ պատրաստ եմ, դավայք։ Հիշեցնեմ, որ ով հաղթի, ստանում է մյուսից միլիոն դոլար, так что повара պատրաստի։ 1+3 Իրեք գնացինք, բայց բան ասեմ, ստեղ գազը չկա։ Հա, չկա, ուրեմն պետք է գազը թույլ թողել։ Հոպ, պայքո։ Հիմա ով պետք է քշմայ, այդ է լավ արդյունք։ Այստեղ ով, ստե։ Ահա, տեսա։ Ստեմ մտնում ենք, գնաց, ոստե բայ-բայ, դու սխալ ես այդում աչկիս։ Դու ես սխալ ետում, ոստե ատրակը։ Դու ես սխալ ետում։ Լսոն այն։ Ա, ես եմ սխալ ետում, ոստե տաները իրար վրա շարած են, սենց է դինորմալը։ Ոնց իրար վրա շատ սպասիլ ետում նա։ Չգիտեմ, կարող ես են խոտիցան։ Ես էլ ասեմ։ Իսկ ովոն իրա նուպս տվայի պատճառով մնաց -1 միլիոն։ Դե, ստեղ քանի որ չեքպոինտ չկա, так что ծիծաղում նա ով է չնցկում, ահա 5 կարող է։ Ահա որ է, ստեղ ժողովուրդ, ստեղ չեքպոինտ չկա։ Ու եթե մենք տարենք, սա հաճույք ենք սկսելու։ Դա-դա-դա։ Так. Ես ստեղ արդեն մասի սարի վրա եմ, մինի մասի սարի։ Մասի սար կամ։ Առաջի դժվարությունը ստեղ արդեն ով։ Ես չեմ դժվարություն թե ինչ, բայց 5 անգամ ակնկալ եմ։ Ես քեզ սպասեմ, ես քեզ սպասեմ։ Դու ինձ սպասել, ի՞նչ բան, գնա դուրտեր ես ուշտե շուտ։ Ալեսա նայ, ուր ես արա, չեմ տենում։ Ես իմ տակտիկա եմ։ Որոշեցիք կոնտրասով ես։ Չէ, ես քեզ սկիզբ։ Իմս պրոստը sense տակտիկա, ես գիտեմ սոնո դու ընկնելու ես ուշտե շուտ ու բամբիտ ես անելու, ես միշտ եմ ընկնում։ Ես ռեգուլյար եմ ընկնում դու 1-1։ Դե սկիզբն է։ Ա դու լդարը չես էլ, է, խայտարակություն։ Ես հիմա շենքի վրա եմ։ Всё, արդեն ջոգի։ Մենք հլը ընդամենը միած skill test չեն կարացել սամպում անցնենք։ Այն որ կա մեր ալիքում, կամ է չկա հլը։ Կամ է չինի։ Ոնց կա։ Ուրախանում եմ, ես ուրախացել եմ։ Այսինքն ես խաղի մեջ checkpoint կա, հովո։ Ուրա checkpoint է։ Ես վեկալ արդեն, բայց դրա մեջ checkpoint-ը սпасի ինգնեմ։ Checkpoint չի ոսկի։ Մա ծիծաղալու կլնի, եթե էլի start-ում հայտնվեմ։ Դավայ, ստուգի։ Ես աշխատեց։ Հողո checkpoint կա ստե դզ ժողովուրդ։ Եթե չգիտեք ինչի մասին է խոսքը, նայեք, մենք մի անգամ էլի skill test ենք խաղացել, չգիտեմ այդ վիդեոն հելելա թե չէ, եթե չի հելը։ Իսկ կարող է, իսկ կարող է որ չկարած ենք անցնանք, դա էլ կա checkpoint, պրոստը հերու էր։ Չէ, դժվար, դժվար։ Ну просто нелогично, а так как-то. Ну, вот, մենք էտի առանց checkpoint անցանք։ Ըստե մապայով գրում է, кстати, կա checkpoint-ը չկա։ Հիմա խոսքից դեռ նա ровно մեծը կարող ենք դեմ։ Просто էս հողերի վրա։ Էդ հողերն են դժար մի քիչ։ Էդ հողերի վրա անկել եմ արդեն մի անգամ։ Հիմա էլի դեմ։ Բանը շատ ասած կալբասի տանում։ Դավայ։ Երբ որ տենում ես ռազգոնը չէ՞ երիքում։ Բան արա, աչով քշի կամ ծախով, կողքանց ինքը կարող է հելնի։ Եթե տենաս բուքսավա տեսանում, աչքում քշի։ Գրեչկա, ասա, գրեչկա, ասա։ Սի գրեչկա թե կարտոշկա։ Ահա։ Այ դրա մասին էի ասում, աչ ես անում։ Անցա։ Նկանեց։ Եվ այո, наконец-то, наконец-то checkpoint եկանք, այո, раз հասակես, давайте գնացինք։ Դե ինչ։ Ահա, գեստը, գեստը եմ սպասում, գնացինք։ Սզվեց շտորիշ։ Քալին, քալի մացելի։ Ինչ սորվի։ Так, ուրեմն։ Ինչ սորվի դիվայ։ Ահա, կարանք վերև հելնենք կամ ներքև, վերևը պետք է։ Так, վերև։ Հհհ։ Օրորը։ Так, օրորը ի՞նչ է։ Like Orange Harvest-ը դրիֆտանում էսի։ Կարոչ տրակը չես տակելու այս ինչա։ Դրիֆտանում էսի։ Ահա հետևյալ ակերով Harvest-ին։ Ջես։
Eu ora aici în calarul mic. Op, calamăț. Aha. Mhm. Op. Ia. Так, надо... Коллервингс, да-да. Кого коллервинги, то есть, что? Так, зато чекпоинт асанг. Кого это все финишнешь? Мэйка асанг, мэйка асанг. Ага, ага, ага. Давай, его тут карас. А вот, а вы раки врачили. Кесинчанек, айсенс еревянек, най. Оп, акер айстенк, да ну. Усапорцам, тете вимеч сэнс гастал. Ho, Eraf, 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 Eraf. Տեսա, տեսա. Հիմա ցավ ոնց արեց յովը։ Մի քիչ էս անում ու գազ էս տալի, շատ քիչ։ Արա, չի սանը։ Վայ, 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 վայ։ Մի քիչ շատ էս ու ռազգոնակի։ Ես առանց ռազգոնը տա անցես, պրոստո ակերը դրեցի տրամպլինի վրա ու վսա։ Ու դես գաստվիր, ես թված դրոս մնովքիր. Արա, ես ես գիտեմ գտա հինքում անցել ենք. Հա? Արա, դավայ, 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 դավայ. Հախ եպքը սպասում, միլիոնը իմ նալնելու. Ու, անցանք. Դաք ես է անցա. Ստը վապշե կաշ չտասովում, կաշ չտանրապես. Կտենաս. Ну если я умею, что конца скилл тестового. Да жесткие, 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 братан. О, дуэс попрошу, все снова. ТС Айсенси Сана. ТС Айсенси Сана, все. Видели, да? Видели, да? Тензи черту, я сам чистал свой мотос. Мотос стац. Низкий мод чистал свой. А что, вы так-то захов, ты мештегу с этим? Мештегу, он чаще сах. Ես եմ ես տենց եմ անձը։ Ա, ասնց ես տեր որ ես էր ասը։ Ավայ, դավայ, ես տեղ ապշը բան չկա անելու։ Ա, չի կշում։ Կկաս տուր, հետ գա, հետ առաշ տուր գնա։ Արա դե լավ, աղպեր ճան ես չկա, ահը։ Ա, ավաշը կշել չի գիտես, ա։ Աչկիս։ Սո, մտենում ես, կոնը մատոր ավի լավնա։ Այստե պետքը կամանց անես, որտև կարաս պատին հակնես։ Կամանց անես, կարաս պատին հակնես։ Ազվեց։ Ահա։ Հանցա ես։ Մեսը ծխվելու ես պալիվոնում։ Ա, դեկ մի պետ չի լսել։ Մի լսի, մի լսի։ Կամաս կշի, յարակ կշի։ Սաղ թարս եմ անում ես ստացում։ Եթե դու առակ անեիր, կհակնի իր պատին ու կնգներ, ես առաջ անգամը տենց ընգը։ Դե, իսկ ես միշտ նիդալոտ եմ անում, իմս ուրիշ պրոբլեմը։ Դու միշտ տաղակ ես։ Դու երբ որ ես կդասեմ կամաս, դու էտի իշի որ պետ չի, չիրիշ չուր, կրային ես ծանել ես Դարայն։ Այ հովա մի, ասամ հովա։ Հովա։ Այ լավա երկելու տեղը խոսա։ Խոսում եմ, խոսում եմ։ Ի, դի պրոտիվ մայիխ մուզիկի, մայիխ պիսին է։ Ահա, պատին խպի թարս տարձը։ Շավտույ առախի ասենց անում։ Իչ բանը, պրուժին էլնի, մի կիչ դուդա-սուդա, ու վրմը։ Մի մոտ ուրիշ բանա, սենց կողկանց ես էլ նում, կամ կրիշի վրա, ինքը պրոսը սղալով է թումը, հաչանացա պրուժին էլ անա, ինչ անում։ Շատ գաստու էցի, ընգնում է երդ։ Դո, նորմալն է գաստու, Հիշարի բարերը ու դե ես ինչ անեմ, որ աննորմալը կամ նիդալյոտ կամ պիրիրոտ, նում չկա, չի կայնում առա։ Ինչա որ ես կեզ ասում գազվի տուր։ Հես զենակապես է գազտվ է, ապուշ ավտը ընկիր, աննասուն ավտը, աննասուն երկիրը, աննասուն երկիրը։ Սոված գիտես ավելի լա ֆիզիկայա այս սկիլ տեստերի համար, կանց գտա հինգում, ստեք ավտով չի վացնում ես կմենք։ Նու հա, դե ֆիզիկեն ավելի մի քիչ ռելիստիշն է։ Ավելի հետոտ ասենց։
Карпишес. Але деревянные. Деревянные. Ага, ай, насад. De Visage. Visage. Na, ele anță, băt. Da, Rainco. Iran țuițe stale. Oh, checkpoint. Da ze, ți să gam că a, să mai hangare i kezi, băt. Ișa vor chilni. Da. Ai ti durs galis asta. Ni contacta. Da. Ia să arta ni gan cum să ne scoată. Ce, să elne luenk. Piramida în că să elne lu, va, ia da. Ai te mi îmi nravitsa. Te calele. Cine ce să nu? Ake vrea ni reală, ce este că s-a aftoeval kainel? Ai sincan. Nu vor frățeles, or frățeles, все ce ska fras. Nazad. Ka ake va kainel. E s-a aftoev ce gidem, băt s-a andresum, e ti hnarura. Aha, ce ce ska. Patrastite, tu milion hovo. Patrastem arten. Da, vei hașvi vertalot. Vertalot ne rai. Oh, mius checkpoint ave calada zec. Sim dură că ales arte. A, când alofă ta crichirea, dar nu mă vă. Da, vai, iar e 25 canțnes. În ce inci a gale, vă e ta crichirea? Mă, ta crichirea, dar nu-mi camanț, camanț. Adna braznici. Da, vai, ca nici am să finici, motivația, da, vai. De, poate ce-mi cam asta. Lărcio, vă, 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 nici ale dar nu. Hovo, cazara u țah fărțăra rulă, lăsumesc? Atenți mă, fărumă că a lăsă, nu, în corp se vreau încă. Aranț razgon porții. Oha, asta poezii vagonere în arten. Oh my god, bă, poezii vagonere, mes, eti ce e cum. Ara ce anca mângă. Poezii vagonere, tinți mi-a, nu, vada asociația, nu? Ara ce skill testă câtea hingi. Այդ պոզի վագոնի չեքպոյնտն եմ անցել 25 անգամ մրդոյի հետ հետ իպիրպեց էր. Լավ, ոստ ես արդենք ես կսպասամ. Տակ. Դիմանստրացիարը ուգնեմ. Դե... Նա ստուտ նա տոյս տրախ իրիս. Այսել է չեսել եմ աստում են եմ չեմ կալում. Ասի то честно, к чему кромис? Вообще масон. Если я фору газом тали, спасу авто на гестана. Вразу мы с собой. Команс, команс, хоп, команс. Давай, направление, ага. Айскан, айскан, кани, ухих кангни. Ай ты ухих кангни. Давай. А вот, хед гна микич. Հետ գնա քիչա, ահա, այստու ստրի, գնա, գաստուր, գաստուր, հա-հա-հա, հարաս տորմուս անձվան, վերջում տորմուս կտաս, դավայ, գնա, սո, պրաբել սխմի, արա, խիաս են ծանում, իմ տես չի, նու, ի կակ էտ է պրախադիտ, հետ գնա, նորմալ վեկալ, նորմալ ռազգոն վեկալ, ես ասը, մեջտեղ Pasea avut-o tornul ăsta, nori gâna. Hop, îți scăi tam ăsta. Gâna, uzguș, uzguș. Iată ce e tu, micici head gâna, banără e tu, mă. Hele, dranțvele, meșteruf. N-ai ce țăhvă să îngărți. Camanț, camanț. Da, upoură, miară, miară, gâna. Miară. A kuda? Gna, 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 hiç nerkev. Tak, menk... Zah aç ara, zah aç, zah aç. Çin nimeş ban? Ay, siz sonsan olsun. Ay, tens gna, hovo. Çe, çe, şat es etun. Nu, tipa, ai stuți elevi gdete. Ai să-ți gâna u aci ara, ha, aci, aci canes. Aci, prabil, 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 vse, șotke. Da, gâna, gâna. Na, este navodka tur, temi akirov. U, prostă gastur, te tevi meci. Navodka ara, demiț, avem la vana, demiț, demiț. Aha, șotke, de gâna. Gâna, mi va hăți, este gâta, ai numai și șur ce sunt gâni. Te tevi meci, gâna, mi va hăți. Gna, gna, tak,
Do ce haseți gastuș? Adică să lați în cavare. Gașeita. Mi poke gastris lați. A jou jan menk poketing daže zborken na exim zborkas razmiki zborkenem kashe. Եվ արդեն համայը բրցա փաստորեն զորքից եւ չի կարող անցնել. Ну, համել վատ եկան, բայց ավելի շատ զորքից էր. Так, հիմա նայեք, հիմա սեսի վերջի ֆինիշնի պրիմոյնա չերաս. Գիտեմ, հələ գնաս, նենա մապով չեքպոինտա դեմը տնելու։ Ահա, տեսա, էդի չեքպոինտա, բան չի մնացում։ Так, ահա, Տիան, ախպեր ջան, օրոստից ընկնեմ, օբին կլնի, ես գաստամ, չէ՞, պրոստա։ So, ահա, դեմոնստրացիա էկրանն անջատինք ու շարունակում ենք, ռազ դու ստեղաներս, այս չեքպոինտն ես։ Տիա ստրեյք ընտենը։ Դիմոտեմ։ Так, ժողովուրդ, հովոն չէր կարող անցնել։ Մենք իրա զբորկեն փոխեցինք, հիմա ինքը արդեն չոտկի անցնում է։ Փաստորեն զբորկայի ֆիզիկան փոխել են կոնկրետն է, դրա համար։ Պրեչոմ ոչ կոնկրետն են, որ բանը տարլերիվ տարբեր է սա։ Ոյս ի՞նչ մոստա։ Իս մոստը անցել ես։ Սաղ անցել եմ, ես մյուս չեքպոինտի մոտ եմ։ Այո, ձեֆ, տա, դա դու ցա ուռևին։ Դե հեշտ է անելու, գազ կտաս կետ կանցնես։ Так, հիմա արի էսի անցնեմ։ Okay, guys, okay։ Էսա եսի միշտ դժվար չի, իրականում էսի վաշը հեշտ է։ 10 րոպեվա բանա, պրոստը սոր սենց եղավ։ Սպորքի պահը։ Դա համար սենց մի 3 ժամ անցնում ենք։ Արարարարարարար։ Ահա։ Ուխ, так, ստրելքնես կոմ։ Так, էսա կասնեմ քեզ, գիտես չէ։ So, հասա։ Չէ։ Так, դեռ մնաց ես դու։ Action։ Դե նայ, զորքեն արդեն փոքր է, так շատ կարամ ասեմ քեզ ընդառ հո հո։ Դե տեսա քեզ, տեսա քեզ անկասում կարո։ Ահա, ստես դու։ Հա, քիչա։ Մի չեքպոինտը ընդե է։ Կարևորը չէ վերա։ Լավ, ես էտամ արդեն միլիոնոս եկել եմ օկնի արդեն քո։ Գնա վեկել ես կարաչել վրասում, տավայ դի տրուբ ես տրուբեն ես հիշում, դու ասում ես տրուբ մասն ես տրուբի հետ ես աչկիս։ Իզիյա, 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 հեյ, տրվեն, տրվեն։ Սո, կազ ենք տալիս դուց։ Արա դե։ Հոպ, կամանց, կամանց, չէ, ենք խիս ենք գնում ստան շնոր, ես է անցանք։ Ստկարոր So, ազի փեսի անցանք։ Անցանք էսի։ So, ելնում եմ։ Ազի վստելը չէ եկի։ Ոնց դե վսյո։ So, անցա էսի։ Не понял, не принял։ Зец։ Так. А, I stay. Անցնում ենք ասի գա։ Դավայ, դավայ, ահա, էս անցա։ Արա, դա կրքիրա ֆինիշը որտե՞ է։ Ա, էսա չեքպոինտա դեմ, ասթե ֆինիշը էտի։ Դե ոնց հասկացնես էտի ֆինիշը, թե չէ։ Ուիշ գունի կլին։ Օ, չեքպոինտ հասա։ Նկոնեցտա։ Օ, էտա, էստեի։ Հիմա էս էտ ընկնեմ ու չեքպոինտես դու։ Հա։ Չէ, հələ ոչ։ Ինչի եթե էտ ընկնելու ես։ Так։ Լեսրան նայ։ Ես ավուայ տվեյո մաստերը, ալա։ Սենսեյ։ Ա, էսի պոզներն աստեղել եմ։ Աերապորտի տրամպլինները։ Ահա, չեքպոինտը իմնա ոնց արդը։ Հա, վեկալա չեքպոինտը։ Վայ, երա, երի չեքպոինտը առաջ ես։ Ահա, հիմա ուր պետք է։ Օ, անցա, անցա ժողովուրդ։ Լրիվ, լրիվ անցար։ Սա։ Так, ժոք, ռևանշ անելու 100% ուրիշ քարտեզում, որովհետև արդեն ես բորկա ունեմ եւ արդեն մեր բանը հավասար կնեն, ասենց ասած։ Ժողովուրդ, անպայման լայք դրեք, կոմենտներում գրեք, որ հովոն նուբա, ու անպայման բաժորտը գրեք մեր ալիքներին, որպեսզի բաշ թողեք սենց վիդեոները։ Իսկ իմ փոկոմերում գրեք, որ ռազմիկնան ու միջելուց։ Դենս ֆլեշմոբ անենք մի հատ։